Позиция. Гражданин Армении имеет право на собственную позицию. Здравствуйте. Жаркий ереванский вторник. Лето пришло. Лето... Что? Да, что-то случилось, я не понял. Даник меня тут ругается сразу. Я только хотел сказать, что прогноз погоды. Лето хорошо у нас в Армении, здорово. Приезжайте... Все, кто нас слушает из-за рубежа, приезжайте, отдыхайте, питайтесь, кушайте. Здесь все здорово, потрясающе. Это я сейчас рекламирую Армению с точки зрения туризма. Плохо, наверное, получается. Почему? Потому что к этому надо относиться профессионально, а не просто так. И у меня сегодня в гостях потрясающе красивая девушка Сона Агабелян. Правильно? Седа, тысячу извинений. У меня сегодня Седа. Да, у меня сегодня Седа Агабелян. Она эксперт в области туризма, занимается туризмом профессионально. Добрый день, Седа. А мы сейчас перейдем на армянский язык, к сожалению, потому что нас слушает за пределами страны много людей. Я думал, чтобы они тоже послушали, что же у нас в области туризма происходит, Седа Джон. Первый вопрос, который я вам задам. Задам его по-русски. А дальше уже перейдем на наш родной армянский язык. Скажите, пожалуйста, вот на ваш взгляд, все то, что происходит в нашей стране, в Армении, особенно вот то, что происходило вчера, аресты, возбуждение уголовных дел, Манвел Григорян за решеткой, сын его тоже сейчас может туда попасть, то есть Эчмиадзин мы очистили, я не знаю, что у нас будет в Горной Гевардии и так далее. А это положительно влияет на туристические потоки или как? Նախ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ինձ հյուրուն կալեցիք ձեր ռադիո տաղավարում։ Ներողություն, եթե հայերեն եմ խոսելու և շատ մարդիկ չեն հասկանալ։ Չէ, դա շատ լավ է։ Հայերենը մեր մայրենի լեզուն է։ Ամեն դեպքում ես մտածեմ հայերեն, մեր մայրեն լեզվով, դրա համար հատկապես տուրիզմի մասին որոշեցի խոսեմ հայերեն։ Ուրեմն ձեր հարցը, ես անկեղծ ասած չեմ կարծում, որ այդ գործընթացները կամ օլիգարխները կամ քրեական մարդիկ ինչ-որ Հայաստանի տուրիզմի վրա ամենակարևոր ազդող գործոններն էին, իհարկե պետբյուջեի քիչ սուղ միջոցները բնականաբար ազդում են մեր տուրիզմի վրա, բայց չեմ կարծում, ուղղակի շատ վատ է, որ Էջմիածինը մենք տարբեր ցուցահանդեսներում և ընդհանրապես ամբողջ աշխարհում ներկայացնում ենք որպես 1700-ամյա քրիստոնեական երկրի մայրաքաղաք, որը հայտնի է որպես Սուրբ քաղաք, այսպես ասեմ, և այնտեղ խոսում ենք քրեական հեղինակությունների մասին, Վախի մթնոլորտում ապրող մարդկանց մասին, իհարկե այդ ամենը վատ է անդրադառնում, որովհետև ամեն դեպքում տուրիստները ևս կարդում են լրատվամիջոցներ և շատ լավ տեղյակ են ամենը։ Բայց չէ, որ իրանք կարդում են նրա մասին, որ Հայաստանը մաքրվում է այս պարագայում, այդ ամեն ինչից։ Այո, իհարկե, միանշանակ դա լավ է, որ իրենք կարդում են, բայց վատ է, որ փաստորեն Էջմիածինը մինչ այսօր այդքան էլ Սուրբ քաղաք չէր փաստորեն։ Ցավոք սրտի, դա տենց է։ Իսկ մի հատ էլ հարց մեր հեղափոխական անցյալից և ներկայից։ Հեղափոխությունը, որ անցավ Հայաստանում, այդ մայիս ամիսը, մայիսը ընդհանրապես տուրիստական սեզոն է համարվում, որտեղ Ռուսաստանից մեզ մոտ շատ մարդ է գալիս այդ ժամանակ, որտեղ երկար իրանց մոտ բաները, տոները մայիսյան եւ այլն, ո՞նց անդրադարձավ ընդհանրապես տուրիստական բիզնեսի վրա։ Գիտեք, այս դեպքում ես կոչ կանեի մտածել ոչ թե կարճաժամկետ, այլ երկարաժամկետ, միգուցե այդ պահին եղան խմբեր, որոնք իրենց փաթեթները հետաձգեցին կամ հրաժարվեցին փաթեթներից, դա մայիսյան գինո օրեր կան Երևանում, որը հետաձգվեց, դա ինչ-որ կերպ անդրադարձավ, եղան մարդիկ, եղան խմբեր, որ հրաժարվեցին, բայց ամեն դեպքում, եթե երկարաժամկետ մտածենք, այդ ամենը բնականաբար և մեր տուրիզմի, և մեր ընդհանրապես երկրի վրա շատ լավ է անդրադառնալու, ես վերջերս մի օրինակ բերեցի, ասացի, որ Փարիզի Էֆելյան աշտարակը ևս կառուցվել է ի նշան ֆրանսիական հեղափոխության և դրանից հետո միլիոնավոր տուրիստներ է բերել Փարիզ, միլիոնավոր տուրիստներ։ Մենք էլ ինչ-որ աշտարակ սարքենք, չգիտեմ ինչ կառուցենք աշտարակ, ամեն դեպքում կարելի է այդ գաղափարը օգտագործել, սիմվոլիկա կարծում եմ արժի, որ լինի որևէ, և
այդ ամենը եւս օգտագործվի ի նպաստ իշա մեր պետության, մեր туриզմի։ Դե մենք մի քիչ եկեք սպասենք, հասկանանք ինչին ա բերում մեզ մոտ էս ամեն ինչը, ինչին կբերի նոր, ինչին մեզ կբերեն նոր եւ ուր կբերեն մեզ նոր իշխանությունները եւ նոր կհասկանանք մենք արժե ինչ որ բան անել թե ոչ։ Իսկ հիմա վերադառնանք բուն խնդրին։ Արդեն մենք գնում ենք հեղափոխական մասից հետո, մենք անպայման, մեզ մոտ եթերում հեղափոխությունը շատ դժվար է անել, որովհետև մենք ունենք գովազդ։ Գովազդը միշտ հաղթում է։ Գովազդ ռադիովանի եթերում, հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր խոսակցությունը։ Позиция. Гражданин Армении имеет право на собственную позицию. 560901 դա մեր հեռախոսահամարն է, մի մոտ այսօր հյուրը եկել Սեդ Աղաբալյանը եւ մենք խոսում ենք туриզմի մասին ու որոշեցինք, որ այսօր կխոսանք ընդհանրապես մի թեմայից, որտեղ դե շատ ծավալուն թեմա է, հա, չեն կարողանալու ամեն ինչից խոսալ ու պետք էլ չի։ Եկեք խոսենք գների մասին։ Ամենակարևորը, մենք ասում ենք, որ Հայաստան քիչ են գալիս մեզ մոտ զբոսաշրջիկները, միայն մի պատճառով, որտեղ մեր գները թանկ են ընդհանրապես։ Ու ես առաջինը դե գիտեմ, մենք ընդհանրապես ունենք մի դարպաս, որով մեզ մոտ գալիս է տուրիստը, հա, արտասահմանից, դա մեր Զվարթնոց օդանավակայան է, ուրեմն ինքնաթիռով է գալիս, վայ են նրանց, ովքեր որ գալիս են Վրաստան, դու Վրաստանից են մտնում Հայաստան, որտեղ էս մի քանի մի երկու շաբաթ առաջ Վրաստանից եկա, ճանապարհը ահավոր վիճակում է եւ ամոթ է, որ Վրաստանից մտնում են Հայաստանի տարածք ու մարդիկ ուղղակի սարսափում են մեր ճանապարհներից։ Դե խոսենք, թանկ է ավիատոմսերը, դրա համար է մեզ մոտ թանկ ընդհանրապես գալը։ Նախ սկսեմ նրանից, որ մենք իրականում ոչ թե մեկ դարպաս ունենք, այլ երկու դարպաս ունենք։ Մենք Գյումրիում էլ ունենք օդանավակայան, պարզապես այլ բան է, որ մի դարպասը չի օգտագործվում մեր։ Վերջին մեկ տարում մտավ միայն Պաբեդա ավիաընկերությունը, որը Գյումրիից դեպի Ռուսաստան էր չվերտներ իրականացնում, Մոսկվա, Սանկտ-Պետերբուրգ։ Բայց օրինակ ինձ համար շատ զարմանալի է, ինչի Հայվան Վրաստանում Քութայիսին կարող է վիցայերին թույլտվություն տալ, որը low cost ցածր արժեքի ավիաընկերություն է, կարող է չվերթներ իրականացնել Փարիզ, Կիպրոս, եվրոպական այլ քաղաքներ, Վիեննա, Բեռլին, եւ մարդիկ կարողանան, ասենք, 180 եվրոյով գնալ եւ հետ գալ Փարիզ, օրինակ, մաքսիմում մենք մինչև 115 եվրո գնի տոմսեր են լինում, իսկ մեզ մոտ, որ մենք կարող ենք օգտագործել Գյումրու աեռապորտ օդանավականը, մենք չենք օգտագործում։ Իսկ մի վարքյան, իսկ ինչու մենք իրանց հետ չենք պայմանավորվում, ի՞նչն է խնդիրը։ Այդ հարցը երևի պետք է տալ քաղաքացիական ավիացիային։ Ես չեմ ուզի շատ փակագծեր բացեմ, բայց մեկ անգամ առիթ եղավ եվրոպական մի ընկերության ղեկավարի հարցնել, թե ինչու դուք մոտ չեք գործում հայաստանյան շուկա, որովհետև մենք շատ դեպքերում իրենց ավիաընկերության միջոցով տուրիստներ ուղարկում էինք իրենց երկիր Վրաստանից, ու ինքը ասաց, որ մենք չենք կարող մտնել ձեր հայկական մաֆիա։ Ես չգիտեմ, թե իրականում դա ինքը ինչի նկատի ուներ, այդպես ասելով, բայց ամեն դեպքում հավանաբար կան քաղաքական խնդիրներ, կան այլ խնդիրներ, որը հնարավորություն չեր տալիս մինչ այսօր, հուսով եմ հետագան կփոխվի, որ Գյումրու օդանավակայանից թռիչքներ իրականացնեին low-cost ավիաընկերությունները, ցածր արժեքների ավիաընկերությունները։ Բայց եկեք մենք հենց հիմա դիմենք մեր կառավարությանը, որտեղ երեք Նորիս Նիկոլ Փաշինյանը ելույթ ունենալով իր Facebook-յան էջից ուղի եթեր էր մտել եւ հարցերը էր պատասխանում եւ ասում էր, որ մենք պատրաստ ենք ամեն ինչ բանել, բացել, ոչ մի մաֆիա չկա, կոռուպցիա չկա եւ այլն, ավելի շուտ մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ եւ այլն։ Պարոն վարչապետ եւ ձեր օգնականները, հուսով եմ, ես լսում են, իմացեք, որ կան կամպանիաներ, որոնք մեծ աճիկով կմտնեն Հայաստան, կդարձեն Հայաստանը բաց երկիր, էժան գներով, բայց մարդիկ խանգարում են։ Հիմա Էռնեկյանն ա, դե Էռնեկյանի հետ միասին մի քանի հոգի մարդ է, կարող է սխալվում, Էռնեկյանը դրա հետ ընդհանրապես կապ չունի, ուրիշներն են խանգարում, խանգարողներին եկեք կանգնացրեք։ Ինձ ասում են, որ ես ձեզ չեմ ներկայացրել, նորից ներկայացնեմ։ Սեդա Աղաբալյան, տուրիստի ոլորտի էքսպերտ, որ ունի իր գործակալությունը եւ համ դուրս է հանում զբոսաշրջիկներին, համ ներս է հրավիրում, դրա համար տեղյակ է ամեն ինչից, թե ու մենք խոսում ենք այսօր գնային ստրուկտուրայի մասին մեր բանը։ Դե հասկացանք, ուրեմն օդանավակայանների հետ պարզ է, Գյումրի նորմալ չենք օգտագործում, low cost-եր չունենք, ունենք միայն Զվարթնոց ու տոմսերը մեզ մոտ հանգեն։ Էդի 1։
Ա, թե մեկ քնթիրը։ Այո։ Իսկ մնացածը, դե մնացածն էլ պիտի լավ լինի, որովհետև մեզ մոտ։ Եղանակը լավ, միրգը համով, ուտելի սնունդը շատ լավն է, խոհանոցը ընտիր, կաֆեները շատ, ճանապարհները վատն են, բայց լավ։ Ոչինչ, բայց ճանապարհները մեկա էժան ավտոները գնում գալիս են, թե ես խալվում եմ։ Ոչ, դուք ճիշտ եք ասում, ես բոլոր ձեր խոսքերի հետ համաձայն եմ, հուսով եմ ձեր խոսքը մեր կառավարությունը, մեր սիրելի վարչապետ, ընտրյալ վարչապետ Նիկոլ Փաշինյանը լսեց եւ գոնե ձեր խոսքին հաստատ ընդհաց կտերվի, շատ մեծ հույս ունեմ։ Եվ ամեն դեպքում, ամեն դեպքում Գյումրու օդանավակայանը որպես ռեսուրս կօգտագործվի, ոչ միայն որպես ուղևորափոխադրումների ռեսուրս, այլ նաեւ կարգո, ես կարծում եմ, նաեւ բեռնափոխադրումների ռեսուրս։ Բայց հիմա անցնենք туриզմին։ Դուք ճիշտ եք, ես ինքս շրջագայող մարդ եմ, սիրում եմ տարբեր երկրներում լինեմ, եւ այո, մեր միրգը չեմ գովում, ես հայկական այդ սնապարծությունը չունեմ, որ ասեմ, մեր ամենը ամենալավն է եւ այլն։ Իրական ամենը, մեր միսը ամենալավը չի, կամ բաներ, որ ամենալավը չեն, բայց մեր միրգը, մեր բանջարեղենը հաստատ ամենահասածն է, որովհետեւ մենք, այսպես անգլերենով ասած, landlocked երկիր ենք, դա իր առավելությունն ունի, այսինքն ծով չունենք, բայց դա ունի իր առավելությունը, այդ միջերկրածովյան կլիման շատ լավ բան է, բայց որոշ դեպքերում էլ, օրինակ մրգերի դեպքում, մեր միջքը շատ լավ է հասնում, արևը կերած, որ ասենք, արև տեսած միջքը շատ քաղց է միջի վերջ, եւ մեր բանջարանը շատ լավ, շատ համեղ է, տարբեր տեղերում ինչ փորձել եմ, միշտ ասել եմ, որ միրգը եւ բանջարեղենը մեր Հայաստանում անհամեմատելի եւ ավելի համեղ է։ Իսկ մնացած իմ ասածների հետ համաձայն չեք։ Որ սնունդի մասին, որ մեզ ուտ էժանը, համովը, ես իմ։ Այսպես ասեմ, գիտեք, էժանը շատ հարաբերական հասկացություն է։ Գոյություն են այդ որոշակի հաշվարկի ձևեր, որոնց ես մասնակից չեմ, ես չեմ տիրապետում, բայց սովորաբար մարդիկ արժեքը կալորիականությունների են հաշվում եւ այլն եւ այլն։ Իրականում ինձ համար այդքան էլ էժան չի Հայաստանում, ոչ կյանքը, ոչ էլ սնունդը, որովհետև եթե որակին ենք, որակ, կալորիականություն եւ այլն հաշվի ենք առնում, մենք տեսնում ենք, որ մեզ մոտ այս շատ հաճախ ինքս պատտվում եմ սուպերմարկետներում, դրսում հատուկ գներս ստուգելու համար, արդյոք իսկապես մեզ մոտ այդքան էժան է թե ոչ։ Այո, մեզ մոտ միրգը, բանջարեղենը էժան են, համամիտ եմ, բայց մնացած բաների առումով ես շատ համամիտ եմ, որ իսկ զբոսաշրջիկների համար եւ երբ զբոսաշրջիկների համար, օրինակ, ես ինքս որ սրճարանները հայաստանյան գնում եմ, նո այն սրճարանները, որոնք մենք գնում ենք եւ սիրում ենք եւ որոնք հայտնի են քաղաքի կենտրոնի, Կասկադի եւ այլն, ես չեմ համարում, որ դրանք էժան սրճարաններ են։ Ես իսկապես չեմ գտնում, որ Երևանում ամեն ինչ շատ էժան է, որովհետեւ երբ որ պորցաներին եմ նայում, երբեմն մեզ մոտ այնքան փոքր են բերում, որ եվրոպական պորցաները շատ մեծ են, օրինակ ես Եվրոպան եմ որպես օրինակ վերցնում, այնտեղ ցանկացած ուր ես այցելել եմ, ես չեմ կարող այսպես միանշանակ ասել, որ ես շատ տեղեր եմ եղել, բոլոր տեղերը գնացել եմ, բայց իմ եղած տեղերում շատ մեծ պորցաներ են, մոտ երկու անգամ մեզանից ավել պորցաներ են, եւ բնականաբար գինն էլ ավելի բարձր կլինի։ Էլի այդ դեպքում պիտի տեսնենք, արդյոք գին որակ համադրությունը հաշվի առնելով ենք մենք ասում Հայաստանը էժան է թե ոչ։ Օրինակ հիմա վերցնենք Հայաստանը, եթե դուք զբոսաշրջիկ եք վերում, մոտավորապես պատկերացնում եք, ինչքան է իրանց վրա նստում Հայաստանում 6 կամ 7 օր մնալը, հա, կամ 7-ից 8 օր։ Ու վերցնենք օրինակի համար, թող լինի Չեխիան։ Եվ եթե մենք համեմատում ենք, պարզա որ մեզ մոտ ավելի էժան պիտի լինի այդ ամեն ինչը։ Այո։ Եվ բայց այդպես չի։ Ոնց այդպես։ Մեր туриզմի հետ շատ են առանձնացնում արտագնատուրիզմը եւ ներգնատուրիզմը իրարից, ես չգիտեմ ինչու, որտեւ արտագնատուրիզմն էլ է շուկա, եւ դա շատ շատ մեծ կարեւոր մի բան է, որպեսզի մենք կարողանանք համեմատենք։ Արտակնա туриզմի մեջ աշխատողները շատ լավ գիտեն դրսում փաթեթների գները ինչ կան են։ Ես օրինակով կվերցնեմ, օրինակ, կլասիկ տուրը, որը ամբողջական տուրը։ Դա այնպիսի մի տուր է, որ գրեթե բոլոր երկրները ունեն, դա իրենց երկրները ներկայացնող տուրերն են, այսինքն մոտ 5-6 քաղաք կամ երկրի հյուսիսը կամ երկրի հարավը կամ ընդհանրապես բոլորը ներկայացնող տուր են։ Այդ դա երկրի մեծությունից էլ է կախված։ Հա, դա երկրի մեծությունից էլ է կախված, ու չեմ կարծում, որ Հայաստանը այդ առումով իրավունք ուներ ավելի թանկ լինի։ Հաստատ այդպես չի։ Եվ տեսեք, ինձ համար ինչն է զարմանալի, ոչ սեզոնին կամ թեկուս սեզոնին, որ վերցնենք, մենք երբեմն
շատ այնպես կես գին արժեքներ ունենք Իտալիայից, կես գին արժեքներ Չեխիա, Վիեննա տուրերը։ Մի ռոպե, նորից բացարձակ, կես գին ի՞նչ է նշանակում։ Այսինքն, երբ որ մենք կազմենք Հայաստանի փաթեթը, հայաստանյան փաթեթները, մենք ավելի բարձր գներ ենք ստանում, մոտ 2 անգամ ավելի բարձր գին ենք ստանում, երբ ես նայում եմ արտագնաթուրիզմի դեպքում, օրինակ տեսնում Իտալիայի գինը կամ ասենք Չեխիա եւ Չեխիա Պրագա, Վիեննա տուրը։ Ինչ արժի Պրագա, Վիեննա տուրը։ Կախված է սեզոնից, տվյալ պահին օրինակ Պրագա Վիեննա տուր կա, որը 300 եվրոյն համարժեք դրամ։ 300 եվրո, ահա։ Որի մեջ մտնում են հյուրանոցը, տրանսֆերը։ Իսկ Հայաստանում մոտավորապես կլասիկ տուրը ինչքան է նստում։ Հայաստանում ես չգիտեմ, ես չեմ կարող գին հրապարակել բոլոր տուր օպերատորներանով, ես շուկայի միջին գինն եմ ասում, միջին գինը 400 եվրոյից պակաս տուր մենք չունենք հաստատ։ Մի վարկյան 7 օրվա տուրը, որի մեջ հյուրանոցը ներառված է, չկա այդպիսի տուր։ Ինքներդ կարող եք, ասենք, բացել խոշոր օպերատորներ էլ կան, իրենց գներն են նայել եւ կտեսնենք, որ Հայաստանում, ասենք, կլասիկ տուրը Գառնի Գեղարդ Էշմիածին, չգիտեմ, եւս, հա, մի 3, հա։ Ա մենք վերցնում ենք, բան, ավելի թանկ է։ Այո։ Քան Պրագա, Վիեննա եւ այլն այդ Այո։ Պրագա եւ Վիեննա տուրը, որը էլի 6 գիշեր 7 օրվա տուրը։ Զարմանալի։ Իսկ հիմա ինձ կարող բացատրեք ինչի հաշվին։ Ես չգիտեմ, անկեղծ եմ ասում, ես չունեմ եվրոպական ընկերությունների սմետան հաշվարկը, որպեսզի հասկանամ իրենք այդ ինչպես են հաշվում, որ այդ գինն է ստանում, բայց կա մի հետաքրքիր մեխանիզմ, որ ես նկատել եմ մեր եվրոպական գործընկերների մոտ, ինչ շատ գրավել է, եւ դա ցույց է տալիս իրենց ቱրիզմի ճիշտ մենեջմենթի խոշոր լինելու հետ, եւ որպես հին ቱրիստական երկրներ իհարկե դա եւս նպաստում է։ Իրենք ունեն շատ հետաքրքիր սխեմա, օրինակ Իտալիան, մենք հոթելները, թե որտեղ են մեր տուրիստները Իտալիա մնալու, երբեմն ստանում ենք վերջին շաբաթում։ Ինչու? Որովհետև իտալական տուր օպերատորները այդ հոթելները վերցնում են ազատ մնացած տեղերը, որ հոթելը չի վաճառելու, եւ իրեն ավելի լավ է էժան գնով տալ, բայց առանց վաճառքի չմնալ, ինքը շատ էժան գնով տալիս է տուր օպերատորին։ Բայց զբոսաշրջիկին դա ձեռ է տալիս, օրինակ, ես չեմ ուզում օրինակի համար այդ հյուրանոցը, ու չեմ ուզում վերջը մի շաբաթվա մեջ իմանալ նա որտեղ եմ ես բնակվում։ Դե այս դեպքում ավելի թանկ տուր պետք է վերցնել, որ հստակ սկզբից եւ այդ իմանալ, թե որտեղ ես մնալու, ինչ հյուրանոցում, միգուցե այդ հյուրանոցի ռեյտինգները նայես եւ այլն եւ այլն։ Բայց կան շատ տուրիստներ, որ իրենց ուղակի հետաքրքիր է Իտալիան տեսնել, Իտալիան ճանաչել, միտեղ քնելու տեղ պետք է։ Այո, եւ իրենք վայելում են իտալական փողոցների գեղեցկությունը, ոչ թե հոթելները։ Հա, միգուցե հյուրանոցները շատ բարձր որակի չեն բնականաբար։ Հիմա դուք ուզում եք ասել, որ Հայաստանում հյուրանոցները զբոսաշրջիկի համար ավելի թանկ են, քան Իտալիայում կամ Չեխիայում կամ Ավստրիայում։ Դուք ինքներդ օրինակ որ համատություն անեք, վերցնենք նույնիսկ եթե մենք Booking-ով ենք համատություն անում, սովորական տուրիստական մի կայքով, որ հյուրանոցների ամրագրում է։ Դուք ինքներդ կտեսնեք, որ Հայաստանում իրականում, որ ասեմ, Հայաստանում էժան են հյուրանոցները, ոչ Հայաստանում հյուրանոցները էժան չեն։ Ահա։ Լավ, իմ համար անհասկանալի մի բան ասեցիք, բայց ավիատոմսերը հասկացանք, երկրորդը հյուրանոցներն են։ Այո։ Լավ, հասկացանք, էսի թանգա, բայց ռեստորանները խո թանգ չի։ Գիտեք, ելեմ ասում, կախված է, թե ես ամեն ինչ ինքս դիտարկում եմ որակ եւ գին համադրության մեջ, այսինքն ես երբեք չեմ նայում, որ գինը էժան է, վերջ, գինը էժան է այստեղ։ Դե կարաս կարանգնանք դեպքում։ Ես ցածրություն կհադարձնեմ, ինչա մեր մոտ սերվիսը շատ լավն է, շատ։ Մեր կարասը օրինակ որ շատ համով է, էժան է ու համով է։ Այո։ Այո, կարաս շատ լավն է, ոչ չգովազդենք, բայց այո, կան ընկերություններ, որոնք մաչելի գներով կարողանում են տալ եւ սնունդ եւ լավ սպասարկում։ Միջայլոց Հայաստանում իսկապես սպասարկումը լավն է, մեզ մոտ չնայած վերջին շրջանում ազատություն ռադիոկայանը մի նյութեր հրապարակել, երբ իրանցի տուրիստները բողոքեցին մեր հյուրընկալությունից եւ ասցին, որ մեր հայրը հյուրընկալ չեն բոլորովին։ Դե դրա մասին հեսա կխոսենք, եկեք զանգ ընդունենք, հալո։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Քրիստինան եմ։ Քրիստինա, լսում եք ձեզ, ցուցադիր։ Ես լսեցի Հայաստանում
Ա դու կարող եք ձեր ռադիոպրիոմիկա անջատել։ Այո, ես ստանեմ անջատելեմ, այ դրանով ես բաղա չկարողացա։ Տեսեք, բանն անում որ ես եւս ճամփորդում եմ, ճիշտ է, ոչ շատ հաճախ։ Չեք անջատել, անջատեք, որտեղ ֆոնա տալիս, մենք ձեզ չենք։ Անջատել եմ ես։ Անջատել եք, այո։ Անջատել եմ։ Չի, օքեյ։ Ներերություն խոտանի համար, այսպես։ Բանն անում որ Հայաստանը իրականում ցնունդ է ինքամ էլեժան չի։ Հենց նույն չեմ ուզում հակագովակ լինի եւ այլն, ես նույնպես ամեն աստծո օր օգտվում եմ քաղաքից եւ կա շատ ավելի ուրիշ տեղեր, ավելի էժան Հայաստանում ծնում, նո էլի հայտնի, բայց չեմ ասի, որ ոչ գովազ լինի, ոչ հակագովազ, նա իմ ծնունդը իրականում շատ փոքր պորցիաներով են եւ պատկերացրեք ամեն օր մի 20,000 դրամ ծախսենք, բայց երկու հոգով հազիվ հատկացնենք մի անգամ, իսկ այդ ընքան էլ էժան չի, պատկերացրեք, ոչ բոլոր տուրիստները պատրաստ են օրը 2-3 անգամ $50 ծախսել, որ իրենք հաճույք այգեք ցնցաշուակ։ Հասկանալի։ Եվ այս ասեն ինքամ էժան չի մեր մոտ։ Եվ իրականում չգիտեմ ոնց, բայց բոլորովս ես անձամ կզբաղեմ նաև իմ մասով նրանով, որ մենք ունենանք ավելի էժան ավիատոմսեր։ Մենք աբսուրդ կներ ենք վճարում Հայաստանից թռնելուց եւ շատ դժվար է ստորիզմ կազմակերպել։ Ես ներերություն չեմ խնդրի աբսուրդ բառի համար, որտեղ իրոք աբսուրդ է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ, հաջողություն։ Դե փաստորեն ձեր խոսքերը, հա, ես ճիշտ ասած նոր հենց հիմա նայում եմ ուղի եթերում էլ հերրացակում մեր հիմիկվա մեր եթերը, ու մարդիկ նայում են մեր Facebook-յան էջում ու գրում են. Молодец, наконец-то эту простую истину довели до жителей Армении. Да, всё очень дорого. Да. Միրաննա գրում, որ Շատ հանգա։ Ես մեկ հիմա համեմատություն կարող եմ բերել։ Իհարկե, դու կարող ես ինչքան ուզում ես։ Ավստրալիան համարվում է աշխարհի ամենաթանկ երկրներից։ Ավստրալիան ամենահեռու երկիրն է, հա։ Եվ ամենաթանկը, որտեղ ինքը ինչքան հեռու կղզի է։ Իհարկե, կղզի չի, դե մատիրիկա կղզի նման, հա։ Հա, կղզիացած է։ Կղզիացած, հա։ Այո։ Ես Ավստրալիայում եմ, Փերթ քաղաքում, Փերթը աշխարհի ամենաթանկ քաղաքներից է համարվում։ Ես չգիտեմ որտեղում է ինքը, բայց ինքը թանկերի մեջ է հաստատ։ Ես նայում եմ ներմուծված ապրանքները, նույն գներն են։ Ներմուծված ապրանքները նույն գներն են։ Արևածաղկի ձեթը եւ այլն եւ այլն։ Կան նայում եի զարմացած եմ համարում Երևանի հետ նույնը։ Ինչ թանկ են։ Այո, Երևանի հետ արևածաղկի ձեթը, օրինակ, ինչ իրավունք ունի եւ Երևանում եւ Փերթում նույն գինը լինել Փերթում։ Օրինակ դու կարծում ես որ ճիշտ է դա։ Դե դա երկրորդ հարցն է, այն իհարկե մեզ մոտ թանկը, հա։ Հենց իմինը ես վերցրեցի հացը եւ տեսա որ այնտեղ հացը $2 է, ավստրալական դոլար։ Մասսի ոյ մամա ջան, այդ ի՞նչ գինա ձեր հացը, այդ ի՞նչ թանկ է։ Հետո ես վերցրեցի հացի քաշին նայեցի։ Տեսա որ հացը 1 կիլոգրամ է։ Բայց անկեղծ ասած, ես չգիտեմ Հայաստանում 1 կիլոգրամ հացի ինչ արժի։ Հա դե մենք գնանք հաց եւ քաշնել չգիտենք, որտեվ շատ հաճախ քաշը վրան գրված չի։ Այդ դեպքում ինչպես մենք կարող ենք ասել, որ Հայաստանը մեզան է։ Հա գովազդ։ Գովազդ ռադիոյանում ամենալավ գովազդն է, ամենամաճելին, եկեք եւ տեղադրվեք մեզ մոտ։ Позиция. Гражданин Армении имеет право на собственную позицию. Դե ինչ, վերադառնում ենք եթեր եւ խոսում ենք туризմի մասին եւ հասկանում ենք, որ Հայաստանը հետչել էժան երկիր չի, լավ է թանգա, բացի նրանից որ աշկերտ բացում է այդ թեմայի, այդ դրա վրա Սեդ Աղաբալյանը, որ այսօր մեր հյուրն են, նաև մեր ռադիոլսողներն են լսում ուշադիր եւ ասում են, հա, իսկապես մեզ մոտ ամեն ինչ թանգ է, եթե համեմատում ենք ուրիշ երկրների հետ, առավել եւս։ Հիմա ես ուզում հասկանալ, լավ, հասկացանք, ավիա տոմսերը թանգ են, սնունդը ստացվում է թանգ ռեստորաններում, բանը, հյուրանոցները թանգ են, բայց ինչու է տենց, դուք փորձել եք հասկանալ, դե ես, եթե դուք տուրիզմով զբաղվող մարդ եք, ուրեմն ամեն ինչ պիտի անեք, որ էժանացնեք փաթեթները, որ ավելի շատ մարդ կարողանաք բերեք։ Գիտեք, ամեն ինչ չի կախված տուրիստական ընկերություններից, տուրիստը ամեն ինչ կախված է պետության մենեջմենտից, ինչպես է պետությունը ոլորտը կառավարում։ Ես կարծում եմ, որ մենք ոլորտի կավակը թող իհարկե ինձներ են, ես հերո եմ քննադատություններից եւ չեմ ուզում որևէ մեկին քննադատեմ, իրական փիտուրիզմին հատկացված բյուջեն շատ փոքր բյուջե է, որտիսի լավ արդյունքներ ունենալ, բայց հենց եվրոպական ընկերությունների օրինակով ես դեզ ասացի, ինչքան լավ են իրանք կազմակերպում, այսինքն այդ մենեջմենթը ինչքան է օգնում իրենց, որպիսի գները եւ շատ առողջ են համագործակցում միմյանց հետ։ Տուրիզմը մի ոլորտ չի։ Տուրիզմը հյուրանոցներ են, տուրիզմը տրանսպորտ է, տուրիզմը ռեստորաններ են, տուրիզմը խանութներ են, տուրիզմը թանգարաններ են,
տեսեք, քանի օղակներ, 7 օղակ են ընդհանրապես ասում, այդպես են ասում, բայց ավելին էի կարծիքով, քանի օղակ է աշխատում, երբ որ տուրիզմը աշխատում է, արդեն ու քանի գերատեսչություն պիտի աշխատի, տրանսպորտի նախարարությունը պիտի աշխատի, մշակույթի նախարարությունը պիտի աշխատի, սննդի, չգիտեմ ինչ ընկերությունների, մի խոսքով, տնտեսական զարգացման եւ այլն։ Իրականում իմ կարծիքով, եթե ճիշտ մենեջմենտ լինի եւ մենք կարողանանք, մենք հաշվարկում ենք փոքր քիչ տուրիստների վրա, այն ինչ կհաշվարկես 2-3 տուրիզմի վրա եւ 50 տուրիզմի վրա, տուրիստի վրա, դու բնականաբար չես կարող նույն արժեքը ստանալ։ Մենք փոքր խմբերի վրա ենք շատ հաճախ հաշվարկում, որտեղ կայուն հոսքել չկա Հայաստան, այնպես չի, օրինակ իտալական ընկերությունները, իրենք գիտեն, որ սեզոնը ինչ ուզում է լինի, իրենք իրենց 50 հոգանոց ավտոբուսը, 50 հոգի տուրիստ ունենալու են, այդ օրը գնալու են, ամեն օր տուրեր ունեն, ամեն օր իրենց ավտոբուսները լիքն են գնում, եւ դա նաեւ գալիս է նրանից, որ երկրի շատ լավ է գովազդված։ Եկեք նայենք մենք ոնց ենք գովազդում երկիրը։ Գնացեք մի հատ ցուցահանդեսներին, տեսեք Լոնդոնի World Travel Market-ը կա, Բերլինի այդտեղ ITB շատ խոշոր ցուցահանդես կա, և գնացեք, ես չեմ քննադատում, մենք փոքր բյուջեով, եթե պետքա քննադատենք, բայց չէ՞ որ տուրիստական գործակալություններն են հետաքրքրված նրանում, որ գնան այդ ցուցահանդեսներին։ Դեք մասնավոր սեկտորի վրա միայն պետք չի թողնել, պետությունը նրա համար է, որ աջակցի մասնավոր սեկտորին, ոլորտը ավելի ճանաչելի դարձնի։ Մենք քիչ գիտենք ինչ ենք մենք գովազդում, դու գիտեք Հայաստանի գովազդային, այսպես ասեմ, կներեք այս բառը, ֆիշկան, որն է, այսինքն որն է, ես օրինակի համար անպայման ֆիշկաներից մեկը կդարձնեի այն, որ Հայաստանը առաջին քրիստոնեական պետությունն է, օրինակ քրոնական տուրիզմը հիմա աշխարհում տարածված տրենդ չի տուրիզմը, ահա, չկապավ, լավ, ամենահամով միրգնա Հայաստանը, այո, ես ձեզ հետ համաձայն եմ, որ այստեղ մենք ունենք գաստրոնոմ տուրիզմի մեծ պոտենցիալ, մենք ունենք էկոտուրիզմի հսկայական պոտենցիալ, էկո չունենք, որտեվ մեր էկոլոգիան վատ վիճակում է, շատ, բայց մենք ունենք պոտենցիալ բնություն շատ լավ, որ կարելի է օգտագործել, լավ վիճակում պահել եւ շատ լավ էկոտուրիզմ ստանալ, դրա համար պետք է բոլոր հանքերը փակել, դե այդ էկոլոգիայի թեմա շարունակելը, ահա, գիտեք ոնց, միգուցե խնդիրները խորքային են, խնդիրները շատ լուրջ են, բայց մենք չունենք, նույնիսկ մենք այսքան խոսում ենք ներդրումներից, հեղափոխությունից հետո, որ պետք է գան Հայաստան ներդրումներ անեն, բայց տարբեր երկրներ ունեն օրինակ բիզնես տուրեր, որ տանում են, իրենց անշարժ գույքին են ծանոթացնում, իրենց ներդրումային հնարավորություններն են ծանոթացնում, մենք չունենք նման բան, մենք չունենք, միգուցե հա դուք ասեք տուրագենտ, տուր օպերատոր եք, դուք կամպանիա եք, դուք ինքներդ կազմակերպեք, բայց իրականում կազմակերպողը մենք չպիտի լինենք, պետությունը պետք է գովազդի։ Օկեյ, մենք ունենք կոմիտե, տուրիզմով զբաղվող կոմիտե ունենք, ես չեմ առնչվել կոմիտեից, որովհետև տուրիստական ոլորտի աշխատող չեմ, հա, բայց ես գիտեմ, որ օրինակի համար իմ մոտիկները, ովքեր որ զբաղվում են տուրիզմով, դժգոհ էին միջ այսօր ոնց է աշխատում այդ կոմիտեն, այնտեղ փոփոխություններ եղավ, բայց լավ, հիմա ասենք միջև փոփոխությունները, հիմա պարզ է, որ մի ամսվա մեջ ոչ մի բան չի լուծվելու եւ այլն, դուք որպես գործակալ, որպես մարդ, որը զբաղվում է դրան, որը ունի տուրիստական կամ բան գործակալություն կամ կամպանիա ունի, դուք ինչ ձևով եք առնչվում այդ կոմիտեի հետ, այդ առնչությունը գոյություն ունի թե չէ, թե դուք ձեր կոմիտեն որոշակի հարցեր փորձում եք արկավորի, կոմիտեն որոշակի, բայց կոմիտեն ինքը պետք է կազմակերպչի դերը ստանձնի, եւ պետք է լինում են ցուցահանդեսներ, որ կոմիտեն մասնավոր ընկերությունների միասին մասնակցություն այդ ցուցահանդեսին կազմակերպի, բայց դա քիչ է, կոմիտեն իմ կարծիքով շատ ավելին պիտի անի, կոմիտեն հենց պիտի նախագծի, պլան գծի, թե ինչպես աշխատենք, որ ավելի արդյունավետ լինի, ավելի շատ տուրիստներ գան Հայաստան եւ ավելի ճիշտ ուղղությամբ գովազդենք Հայաստանը։ Լուրջ խնդիր ունենք, մենք չենք գովազդում, մենք սխալ ենք գովազդում, գիտեք Հայաստանի գովազդային կարգախոսությունն է, ասեք Visit Armenia, it's nice. Եկեք Հայաստան, դա գեղեցիկ է։ Կարծում եք դա գրավի չէ։ Դուք գրավեք այդ դրանով։ Ես կարողացա, ես ասեցի, որ իմ մոտ եթեր գալու է Սիրուն աղջիկ եւ լիքը մարդ նայում այն եթեր։ Իմ մոտ ստացել է, չի գիտեմ։ Այ Սիրուն աղջիկներն էլ առանձին թեմա են ինչ այլոց։ Հիմա մեր նախագծերում կա նաեւ beauty tour-եր, որ Հայաստանում այդ ոլորտը շատ զարգացած է, լավ սերվիս կա, լավ սպասարկում կա իրականում, այդ beauty and wellness կոչված սեկտորում բավականին անելիքներ կան։ Այ այդպեսի ուզում եմ ասեմ, որ ոլոր մեր Հայաստանի հնարավորությունները իրական մենք պիտի առաջին հերթին բացահայտենք, ինչ կարող ենք, եւ մեր կրեատիվը պիտի գումարենք դրան նաեւ, մեր գովազդային հմտությունները պիտի գումարենք, եւ շատ լավ,
Ես ձեզ եթերից առաջել մի օրինակ բերեցի։ Տեսեք, հատուկ թարգետինգով են մարդիկ գովազդում իրենց երկիրը։ Նոր Զելանդիան իր երկիրը գովազդում է 100% pure, 100% մաքուր։ Եվ բոլորը Նոր Զելանդիան ընդունում են բացառապես մաքուր սննդի երկիր։ Եթե մի բան Նոր Զելանդական է, ուրեմն դա կարելի է ուտել։ Եթե ոչ, մեղրը իրենց ոնց են, իրենց մանուկամեղրը կամ, չգիտեմ, կան տարբեր, ոնց են։ Իսկ մենք ասում ենք, որ մեզ մոտ լավ է, հա, սիրուն է։ Եկեք Հայաստան, այն գեղեցիկ է։ Մենք պետք է հստակ գովազդային ընկերություններն ավ շատ պետք է ներգրաված լինեն, ճիշտ PR, Հայաստանի ճիշտ PR-ի մասին մտածեն։ Իրականում մեր Հայաստանը ճիշտ PR-ված չի, դա էլ է շատ մեծ խնդիր։ Իսկ ձեր կարծիքով, եթե Հայաստանը ճիշտ PR-ված լինի, եթե կոմիտեն ճիշտ աշխատի եւ այլն, դա ինչ որ ձեւով կազդի գների վրա։ Այո, այո, կազդի գների վրա, որտեվ այդ դեպքում տուրիստական մշտական հոսքեր կլինեն, կայուն հոսքեր կլինեն, կգան մեծ խմբեր եւ տուրիստական ընկերությունները կկարողանան հստակ հաշվարկի արդյունքում, լավ մենեջմենթի արդյունքում իմանալ, որ մենք տուրը կարող ենք հաշվել ոչ թե 3-4 հոգու վրա, այլ 50 հոգու վրա, որտեղ մենք հստակ այդ սեզոնին կունենանք այդքան մարդ եկով, դա կբերի գների անկման։ Շատ-շատ շնորհակալ եմ, Սեդա ջան, որ եկաք մեզ մոտ։ Ես եմ շնորհակալ։ Յուր, հուսով եմ դա մեր վերջի հանդիպումը չէ։ Եթե հետաքրքիր էլի մեզ մոտ թեմաներ լինի, ես մեծ սիրով ձեզ տեղ կհյուրընկալեմ, անցնեմ նորից ռուսերեն եւ փակեմ մեր ծրագիրը։ Ես շնորհակալ եմ, ինձ շատ հաճելի էր ձեր այս ջեր մթնոլորտում գտնվելը։ Шнуракалсон. Ну что ж, на самом деле разговор, который меня совершенно не порадовал. Я знал и знаю, что в области туризма у нас есть много проблем. Но то, что цены в Армении дороже для туристов, чем, например, в Чехии или в Италии, это, конечно, меня немножечко прибило сейчас. Потому что я не представляю, как мы хотим развивать туризм, как мы хотим привлекать сюда людей, при этом давая им цены, которые никак не соответствуют ни с сервисом, ни с дорогами, ни с чем. И это ужасно. Да, комитету по туризму есть чем заняться, и давайте начнем с креатива. Армяне креативный народ, у нас очень много умных, креативных ребят, которые могут помочь вам сделать хороший слоган для привлечения людей в Армению. И в конце концов, давайте займемся туристическим менеджментом. Это правильно. Нам есть что показать, нам есть куда приглашать, и мы можем это сделать. Давайте возьмемся за дело. Я очень надеюсь, что комитет по туризму в ближайшее время соберет самых-самых умных людей, которые готовы, я уверен, без особых финансовых интересов помочь сделать так, чтобы в Армению приезжало много людей. Это все, чем больше туристов в Армении, тем нам всем, обычно даже гражданам, мне здесь, радиоведущему, сидящему в эфире, лучше. Такова наша позиция. Встретимся через неделю. До свидания.